Բարև բոլորին, այսօր հունիսի 3-ն է, օրը 2:07-ի։ Մինչև ժամը 03:11 րոպե կլինի դեռ լուսնային 25-րդ օրը։ Սկսված ժամը 03:11 րոպեից մինչև հունիսի 4-ը ժամը 03:20 րոպեն կլինի արդեն լուսնային 26-րդ օրը։ 26-րդ լուսնային օրվա գույներն են կանաչը և դեղինը։ Օրվա քարերն են ժադեիտը, նեֆրիտը և խրիզոպրազը։ Օրվա կարգախոսը դա հավասարակշռություն գտնելն հաջողության գրավականն է։ Խորհրդանիշը դա դոդոշն է և ճահիճը։ 26-րդ լուսնային օրը այդքան էլ բարենպաստ օր չէ։ Այսօր ձեր տրամադրությունը անընդհատ կարող է փոխվել։ Այսօր չարժե ինչ-որ բան անել կամ սկսել, քանի որ այդ օրը ոչ մի բան ձեզ մոտ չի ստացվի։ Ամեն ինչ շատ անբարենպաստ կստացվի ձեր և ձեր գործունեության համար։ Աշխատեք այսօր գումար չծախսել խոշոր գնումների վրա, քանի որ ապագայում կտեսնեք, որ ձեզ ընդհանրապես պետք չէր դա։ Ուշադիր եղեք, հնարավոր են կողոպուտ, և կարող է որևէ բան ինքներդ կորցնեք։ Եվ իհարկե եղեք հավաքված, քանի որ այսօր հնարավոր են շատ կոնֆլիկտներ։ Փորձեք ավելի քիչ շփվել մարդկանց հետ, որպեսզի խուսափեք կոնֆլիկտներից։ Շփվեք միայն այն մարդկանց հետ, ում իսկապես վստահում եք։ Այսօրվա համար մի ծրագրեք որևէ ճամփորդություն, այլ պարզապես մնացեք տանը։ Վարորդներին խորհուրդ, որ շատ զգուշ լինեք և վեճերից, և հատկապես մեքենա վարելիս։ Հնարավոր են արտակարգ իրավիճակներ։ Փորձեք վատ բաների մասին չմտածել, այլ միայն լավ բաների մասին մտածեք, երբ որ ղեկինեք։ Նաև հարաբերություններում կարող են լուրջ վեճեր լինել, վեճերից հետո կարող է ձեզ ավելի դատարկ զգաք և ընկճված։ Եթե կարողանաք հաղթահարել ինքներդ ձեզ և ապագայում ձեր մեջ, զարգացնել մեծ համբերություն, ինչպես նաև ուրիշներին ներելու կարողություն, ապա կկարողանաք տիրապետել լույսնի այս ծանր էներգիային և այն վերածել մաքուր սիրո, ինչը ձեզ թույլ կտա դառնալ իսկապես երջանիկ և պայծառ մարդ։ Առողջություն, ուշադրություն դարձրեք ձեր վահանաձև գեղձին, սրունքներին, կոճերին և մկաններին։ Այդ օրգաններում վիրահատություններ չի կայելի, իսկ այլ վիրահատություններ թույլատրվում է անել նվազող լուսնի ժամանակ։ 26-րդ լուսնային օրը դուք պետք է ուշադիր հետևեք ձեր առողջությանը, քանի որ այսօր ծագած հիվանդությունները կարող են շատ լուրջ լինել և հանգեցնել վտանգավոր հիվանդությունների։ Սպորտով զբաղվելիս ձեզ միշտ ծանրաբեռն եք, կարող եք վնասվածքներ ստանալ։ Այսօրը չի կարելի նաև մի սուտել։ Կարող են խնդիրներ առաջանալ աղիների և ստամոքսի հետ։ Այսօրը հարմար է մերսման, հատկապես ասեղնաբուժության, ինչպես նաև կոսմետիկ պրոցեդուրաների համար։ Դեմքի խնամքի համար բարենպաստ շրջան է։ Բայց ոչ մի դեպքում մի դիմեք ատամնաբուժի, հատկապես ատամի հեռացման համար։ Կարող եք նվազեցնել գորտնուկները, խալերը և մաշկի այլ թերություններ։ Լուսնային 26-րդ օրը ազդրերը, եղունգները և ատամները խոցելի են։ Հիանալի օր է մաշկի բուժման և գեղեցկության սրահներ այցելելու համար։ Այս օրը չարժե վերանորոգում կամ շինարարություն սկսել։ 26-րդ լուսնային օրը շատ վատ է աշխատանքի և բիզնեսի համար։ Այսօր անհնար է որևէ բանակցություն վարել, պետք չէ գործարքներ կնքել, պետք չէ ֆինանսական գործարքներ իրականացնել։ Գործարարները պետք է հատկապես զգուշ լինեն և ուշադիր լինեն իրենց գործընկերներից։ Հնարավոր են վեճեր ու սկանդալներ գործընկերների ու վերադասների հետ։ Լավ օր է փաստաբանների համար։ Նրանք առանց ջանք գործադրելու իրենց գործը շահելու են, պաշտպանելով հաճախորդին դատարանում։ Իսկ ուսանողները, ովքեր նոր են սովորում իրավաբան դառնալու համար, անկասկած լավ կհանձնեն իրենց քննությունները։ Այսօր բարենպաստ շրջան է նրանց համար, ովքեր որոշել են թողնել աշխատանքը։ Դուրս գալու հետ կապված խնդիրներ չեն առաջանա։ Բացարձակապես հարմար օր չէ ռոմանտիկ ժամադրության և հարաբերությունների համար, քանի որ շատերի համար օրը ծանր է էմոցիոնալ առումով և չունի ռոմանտիկ տրամադրություն։ Հարմար օր չէ նաև ամուսնության կամ նշանադրության համար։ Օրը հարմար է ավարտված ու հնացած հարաբերությունները խզելու համար։ Լավագույն օրն է ամուսնալուծության համար։
Այսօր մազերը կտրել չի կարելի, իսկ ներկել կարելի է։ Կլինեք ավելի մարդամոտ եւ գրավիչ։ Այսօրվա բեղմնավորված երեխային սպասվում է հարստություն եւ փառք։ Նա կարող է շատ բանի հասնել, բայց տարօրինակ կերպով վտանգավոր փառասիրությունը կարող է խոչընդոտ դառնալ նպատակին հասնելու համար։ Նման մարդը միշտ վճարում է անցյալի մեղքերի համար, բայց նաև ստանում է ավելին, քան բարի գործերի համար։ 26-րդ լուսնային օրը ծնված երեխան բարեկեցիկ եւ հարուստ կլինի, բայց հնարավոր է նաեւ, որ նրան հաճախ կողոպտեն։ Յուրաքանչյուր ոք, ով ծնվել է 26-րդ լուսնային օրը, պետք է սովորի բերանը փակ պահել, ընդհանրապես, հնարավորինս քիչ խոսել, ձեզ թույլ մի տվեք բամբասել։ Եթե ինչ-որ մեկին խոստում եք տվել, պետք է կատարեք այն, որքան էլ դա ձեզ համար դժվար կամ անհարմար լինի։ Այս լուսնային օրերին երազները ցույց են տալիս ձեր բնավորությունը։ Ձեր երազներում դուք կարող եք իրականում տեսնել ինքներդ ձեզ։ Եթե դուք ձեզ հաջողակ ամենակարողն եք տեսնում, ապա ժամանակն է իջնելու երկնքից և սթափ գնահատելու ինքներդ ձեզ։ Եթե դուք ինքներդ ձեզ դժբախտ եք տեսնում, դուք շտապ պետք է բարձրացնեք ձեր ինքնագնահատականը և հարգեք ինքներդ ձեզ։ Բայց աշխատեք շատ ուշադրություն չդարձնել երազներին, այլ լավ նայեք ինքներդ ձեզ և գնահատեք ամեն արժեքավոր բան։ Այսօրը երազներն իրականանում են, և դրանք նաև հանգեցնում ցանկությունների իրականացմանը։ Ժամանակն է ձեռք բերել այն ամենը, ինչ ցանկանում եք։ Այցելեք տաճարներ և եկեղեցիներ, և հավելյալ քարերը, դա զարդանախշն է, դեղին նեֆրիտը, ժադեիտը և քրիզոպրազը։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը? Առօրյա գործեր, մերսում, սպասալուն, կոսմետիկ ընթացակարգեր, փոքր գնումներ նաև։ Եվ ինչից պետք է խուսափել այս լուսնային օրը? Նոր առաջադրանքներից և նախագծերից, հաղորդակցությունից, շփումից, մասնակցություն հանրային միջոցառումներին, լուրջ ձեռքբերումներից, այսինքն ավելի թանկարժեք գնումներից և իհարկե ակտիվ սպորտից։ Օրը երկուշաբթի է, լուսնի օրն է։ Երկուշաբթի օրը լուսնի ազդեցության տակ մեզ ստիպում է բացահայտ արտահայտել մեր զգացմունքներն ու հույզերը։ Շատ դեպքերում սա բարենպաստ ազդեցություն է ունենում առօրյա կյանքի վրա։ Միակ սահմանափակումն այն է, որ զգացմունքները պետք է վերահսկվեն և դրական լինեն։ Այսքանը, սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։